2018 թվականի ինչի մենք զիջումների չգնացինք, որովհետև մեզնից զիջման ուզվում էր Հայաստանի ինքնիշխանությունն ու անկախությունը։ Դա այդպես չէր ձևակերպվում։ Ինչի ձեր կարծիքով է մնացածում ժամանակներում, երբ որ Հայաստանը անկախության հենց հաջորդ օրից, անկախության մասին հայտարարելու պահից կամաց տեղավորվել է այդ գրպանում, ինչի դա տենց է հայտարարվել։ Ոչ, դա բոլորովին ուրիշ կերպ է հայտարարվել, ուրիշ վերնագրերով։ Խոսում են ազդեցության գործակալների մասին, լսեք, ձեր կուսակցությունը վերջին, ինչքան ասեմ, 70 տարում եղել է այդ երկրի ազդեցության գործակալը ամբողջ աշխարհում։ Լավ, մենք սրա մասին պետք է խոսանք։ Այսօր եկեղեցու լացն են լացում։ Այդ 60-ականներին, այդ Աբովյանի, Աբովյան փողոցի վրայի գտնվող այդ շենքը ինչով էր զբաղվում։ Այդ ոնց էր, որ Խորհրդային Միությունը տենց աթեիստական պետությունը, որ մեր ազգային ինքնությանը իբր դեմ էր, այդ AUX-ի շենք, այդ ոնց էր, որ հայրենակիցների հետ կապերի միություն կար։ Այդ ինչով էր զբաղվում այդ հայրենակիցների հետ կապերի միությունը։ Այդ ոնց էր, որ տենց հատուկ կառուցվածքային աջակցություն ուներ Հայաստանյայց առաքելական եկեղեցու նկատմամբ։ Այդ հիմա, այսինքն պետք է այդ թղթերը բացվեին, որ մենք սա հասկանայինք։ Այդ կուսակցությունը մինչև էլ այդ երկրի ազդեցության գործակալական ցանցն է։ Եվ այո, մենք պետք է որոշում կայացնենք, ընդ որում էական չի որ երկրի։ Մենք պետք է որոշում կայացնենք, մենք հանդուրժում ենք մեր երկրի խորհրդարանում ուրիշ երկրների ազդեցության գործակալների ցանց։ Մենք պետք է որոշում կայացնենք, մենք հանդուրժում ենք մեր սրբության սրբոցում ուրիշ երկրների ազդեցության գործակալների ցանց։ Իմ պատասխանն է, որ ոչ։ Որովհետև հակառակ դեպքում ինչի է սենց հիստերիա, որովհետև վերջին շանսն է մեր պետությունը հետ տանել, տեղավորել այն գրպանում, որից մենք դուրս ենք եկել։ Հայաստանի Հանրապետությունը 2025 թվականի լավ երկիր է։ Հայաստանի Հանրապետությունը 2025 թվականի երկիր է, ով ի վիճակի է ինքը առերեսվել իր պրոբլեմներին եւ իր ճակատագրին։